Մինչ վիդեոյին ասել է խորհուրդ եմ տալիս բաժանորդագրվել Արշակ Կարապետյան ալիքին։ Նա իմ եղբայրն է, ինքը լրիվ շատ լավ PUBG խաղում ու Clash Royale։ Բաժանորդագրվեք իր ալիքին, հասնենք 30 բաժանորդ։ Դե ինչ, հիմա անցնենք վիդեոյին։ Բարև ձեզ, ժողովուրդ եւ մենք այսօր խաղալու ենք Brawl Stars, բայց ոչ թե ուղղակի Brawl Stars, ճիշտ ուղղակի Brawl Stars, որովհետեւ դուք նայելուց հետաքրքիր, գոնե մի քիչ հետաքրքրություն մտնի։ Ուբշեմ, խաղալու ենք Brawl Stars Hawaii, բայց ես ձեզ մի հատ կարևոր նորություն եմ իմ ալիքի մասին, ժողովուրդ ջան։ Ուրեմն ես խաղալու եմ հիմա ինչ էր անում, հա, Brawl Stars, բայց ես իմ ալիքի համար մի հատ շատ կարևոր նորություն ունեմ։ Ու խնդրում եմ միջև վերցրեք վիդեոն։ Մի վարկե։ Հա, ժորջ ջան։ Ես ու իմ ալիքը կարող է սաղ վիդեոներ ջնջեմ։ Ու թողեմ լավ վիդեոները։ Այս լավ չէ, ձեր սիրած։ Ու արդեն բանն է PlayStation-ային վիդեոներ գցեմ։ Այսօր արդեն միացրեցինք։ Ոբշեմ, սաղ ջնջելու եմ, թողելու եմ PlayStation-ային վիդեոները։ Ուտեն ժորջան ձեր սիրած վիդեոներն եմ մենակ թողելու։ Օրինակ Minecraft-ի Embed Wars-ը ես հասկացել եմ, որ դուք շատ եք հավանե։ Դենց մի երկու հատ կպայեմ ու սաղ կջնջեմ ու կթողեմ բան վիդեոները, հաուն ինչ էր։ Ու կթողեմ խոսքի ու իդեպ ժորժան, իմ PlayStation-ի մեջ էլ Minecraft կա, PUBG-ը կա, մի հատ Gon կա, կաունը չեմ հիշում, չէ ինչ էր, Fast Cry, չէ։ Ոբշեմ ժորժան, Fortnite, Fast Cry ջնջել եմ մոռացա։ Fortnite-ը այդ Gon կայանները կարող եմ հիշեմ, կասեմ, Fast Cry, PUBG, Minecraft, GTA 5, FIFA 20, ինչ կարարա։ Ժիզնի պոսլի գոդովա ռադինիս նաս։ Մի ոպշում 13 հատ խաղ կա։ 14։ Ինչ ստում է հերիքը, հա։ Վիդյոներ նկարելու համար ես ամնաշատա գտան եմ խաղալու ու իդեպ Արշակ Կարապետյանը իմ եղբայրը, ու որ գա իմ տուն, ինքը մի քիչ հեռու ապրում, դրա համար իր այդ վիդեո նկարել է PlayStation-ով, որ համ ինքը մեր տնից իրար հետ ուղղակի իրար կողքն նստենք խաղանք, դժվար ալնելու, դրա համար դուք որ հիմա բաժանորդագրվեք, երկուս սալիտն է ասնենք 30, հիմա ինչ կրիշպ եմ կսանա։ Ու տենց, իրար այդ վիդյոներ կարանք նկարենք։ Ահա, ինչ կան բարեր բացը։ Ժողովուրդ ջան, հիմա ինչքան ուզում եմ
Lovely. Είδε πενιέργο γκάτζετ νέο, ναι. Λάβω σου. Μαζάκερνερ νεκαλαμπάτσε. Βορειές ανέλιο ζαδανιάνερ ή. Δράν σέτο ελ. Πάνε μάνελο. Ζαδανιάνερ σέτο. Ինչեր անում, յատ հիշեմ, հիշեմ։ Հա, սովորական խաղալ եմ, խաղալ, խոսքի գնամ, ավտո առնեմ, տյունինգ առնեմ։ Էլի բաներ, խոսքի։ Խոսքի գնամ, բիզնեսներ դնեմ։ Կամ խոսքի իմ համար գնամ, բիզնեսին ինչ օր անում, չգիտեմ, բոբշում։ Need for Speed-երին հիշելով այդ ավտոյի է ասում ախտում այդ խաղի անունը Բենի լավ դե ժորժան իմ հիշելով ասելիքս այս կաներ դե ժորժան իմ ածակ իմ ասելու լորը ես իմ ամբողջ միջոնեց որը կջոգեմ որ զզի դուրա եկել է դրան կպայ մնացածը կջնջեմ 2 օրից չէ, 1 օրից։ Վաղը այն օր կջնջեմ, վաղը։ Դե լավ ժորժան, այսօր այսքան էր։ Հասնանք իմ և աղբորես ալիքում 30 պատպիշիկ։ Հաջողություն։